կամ շուրջօրյա աշխատում է արդեն մոտավորապես 20 տարի։ Ու շուրջօրյայի իմաստը որն է, սովորաբար ցանկացած ցավ գիշերը ուժեղանում է, անտանիցալ բնականաբար շատ ավելի տանջալի է, մարդիկ կարիք ունեն բուժօգնություն ստանալու, որը պրակտիկորեն Երևանում չկար, ու հիմա ինչ որ էլի կա։ Մենք աշխատում ենք շուրջօրյա ցանկացած օր, դա կապ չունի, նոր տարի է, տոնա, մեր մոտ միշտ բաց է, որպեսզի մարդիկ իրենց ցավերի հարցերի լուծումը ստանան։ Իսկ տուն այցերը։ Հա, նաև ունենք ծառայություն տուն այց, եթե պացիենտը մենց վիճակի է, ուրեմն հնարավոր չի տեղաշարժել, տեղափոխել, այսինքն տարիքով շատ մեծ է, ուղղանդությունը ունի, ինվալիդ է, մի խոսքը, որ այդ պարտքած խնդիրները լուծվի հենց տեղը, ծառայություն դրվում ենք։ Դոկտոր Դանելյան, մեկ էլ մի քանի խոսք խնդրում եմ պատմեք երեխաներին, մանկական ուրեմն ստոմատոլոգի։ Բավական բարդ է, բայց իհարկե շատ հաճելի է, որ ստացվում է երեխաների հետ աշխատել, այսինքն երեխաների հետ հնարավորան կոնտակտի մտնել, երեխան քեզ վստահում է, ամենակարևորը երեխան պիտի հասկանա, որ դու իրան չես խաբում, եթե պիտի մի քիչ ցավա, երեխան պիտի իմանա, որ ցավալ է, ու ինքը պատրաստ լինի, հենց այդ կոնտակտը ստացվեց ու երեխան քեզ վստահում է, արդեն հանգիստ կարելի է հաջողություններ ունենալ, ու հաստատ այդ երեխանը ինչ ոչ միտեղ չի գնա գրգա կոմոտ, որովհետև ինձ է վստահ, որ իրանց տեղ չեն խափում, ամենակարևորը։